Պարոն Մինասյան, երեք երբ որ ուղերձի, հա, անվստահություն ուղերձի նախագիծ ներկայացվեց, նախ հայտարարվեց, որ 33 պատգամավոր է միացել, երկուսը տեխնիկական։ Մեկ կարևոր ճշգրտում, Իշխան Զաքարյանին հարցրել են, չի միացել, թե հնարավորություն չի եղել իրենից դիրքորոշում ճշտել։ Չէ, Իշխան Զաքարյանին չենք դիմել, որովհետև սա այն նախագիծը չէր, որը պահանջվում էր 36 ստորագրություն, 27 ստորագրությունն էլ էր բավարար, և երբեք մտներով չի անցել, որ ասենք կարող է նաև հանրության մոտ այդպիսի հարց առաջանա, ինչու 36 չի, այլ 33 է, որտեղ նորից եմ կրկնում, անհրաժեշտ է 27 ստորագրություն, ընդամենը նախագիծը որպեսզի ներկայացվի։ Երկու պատգամավորներ, ովքեր որ երկու խմբակցություններն էլ ստորագրել են, երկու պատգամավորները Մարտուն Գրիգորյանը և Տարոն Մարկարյանը, զուտ տեխնիկական պատճառով է, որ չեն ստորագրել, եթե չեմ սխալվում, ՍԿՕ արարողության մասնակցության պայմանավորված, որևէ ձևով, ասենք, բան չի եղել, էլ դա չի արժևորվել, թե ովքեր պիտի ստորագրեն, ովքեր չէ, անհրաժեշտ եղել 27, գիտեք ինչու, որովհետև իշխանությունը փորձում է հիմա խուսափել այս նախագծի քննարկումից, փորձում է այս նախագիծը նախագծին տալ այլ բնույթ, թե իբր իմպիչմենտի նախաձեռնությունը չարը չկարողացան անել, սա են փորձում անել, միշտեր բացարձակ կապ չունի այս երկուսը իրար հետ, ասեմ ինչու։ Եթե հիշում եք ամսի 9-ին Բագրատ Սրբազյանը Հանրապետության հրապարակում հանրահավաքի ժամանակ նշեց այս նախաձեռնության մասին և երկու խմբակցությունները, Հայաստանի պատիվ ունեմ խմբակցությունները, արագ որոշեցին ընթացք տալ այս նախաձեռնությանը։ Այս նախաձեռնությունը շատ հստակ, առաջին անգամ ընդ որում արձանագրենք այս պարլամենտի գործունեության ընթացքում ուղերձի նախագիծ պատրաստվեց, որի էությունը ոչ թե ինչպես իշխանությունը սիրում է անդադ կրկնել ժողովրդի տված ձայներով ձևավորված իշխանությունը վերցնելն է, այլ առաջարկ, եթե կուզեք իմանալ հստակ ճշմարտությունների ներկայացմամբ, պահանջ, որպեսզի իշխանություն համարվող այս խումբը ինքը իր մեջ գտնի փոփոխության հնարավորություն։ Ուղերձի բուն իմաստը սա է, երբ որ սահմանադրական կարևոր մարմին, ազգային ժողովը, որպես առաջնային մանդատով օժտված բարձագույն ներկայացուցչական մարմին, ով հավանություն է տվել գործադիր իշխանության ծրագրին և գնահատում է, որ այդ ծրագիրը չի իրականացվում, ավելին հիմնվում է նաև հենց նույն իշխանության ներկայացուցիչների կողմից, գործադիր իշխանության, օրենսդիր իշխանության մեծամասնության ներկայացուցիչների կողմից, արձանագրված են փաստի վրա, որ այո, ծրագրում գրել ենք մի բան, իրականացնում ենք այլ բան, ազգային ժողովի ուղերձի այս նախագծի նպատակը եղել է, որ ազգային ժողովը դիմում է գործադիր իշխանությանը, որպեսզի գործադիր իշխանությունը դադարեցնի հակածրագրային գործունեությունը, այն ծրագիրը, որը ինքը ժողովրդին իբր խոստացել է և իբր է ծրագրով դիշարժվեր, և իր մեջ գտնի ուժ փոփոխություն իրականացնելու, կառավարության ծրագրի փոփոխության այլ տարբերակ, կառավարության ծրագրի փոփոխության այլ տարբերակ չկա, քան թե գործող կառավարության հրաժարական և նոր կառավարության կազմավորում։ Մի րոպե, ավարտեմ, ես շատ կարևոր, ինչպես սիրում են, չէ՞ ասել, արձանագրում է։ Գործող կառավարության ծրագիրը կարող է փոփոխվել միայն մի ձևով։ Կառավարությունը պետք է հրաժարական տա, ձևավորվի նոր կառավարություն, ներկայացնի նոր ծրագիր, ուրիշ տարբերակ չկա։ Հիմա այս ուղերձի նպատակն էր, որպեսզի այս հակասահմանադրական ընթացքը, իշխանությունը, ինքը իրենով կարողանա փոփոխության ենթարկել, այդ թվում նաև կարողանա բանակցությունների մեջ մտնել հանրության հետ, բանակցությունների մեջ մտնել են ժողովրդի հետ, որ պահանջներ է առաջադրում փողոցում, տարբեր միջավայրերում, տարբեր հաստատություններում։ Հիմա իրենք ինչից են խուսափում և ինչու են փորձում այս գործողությունը խեղաթյուրել և ելնում է, օրինակ,
Ռուբեն Ռուբինյանը հայտարարում է, ասում է, հետաքրքիր է, թե ինչու իմպիչմենտի նախաձեռնություն չի արվել։ Շատ պարզ պատճառով, թե ես նախաձեռնությունը իմպիչմենտի նախաձեռնությունը չի։ Սա մի վարկյան ժողովուրդ, մենք խոսում ենք այս նախաձեռնության մասին, հետո կանդրադառնամ իմպիչմենտի մասին։ Իրանք պարզ չի ձեր, լսեք, պարզ չի, ոչ, ով ասես ձեզ, տեսնում եք, որ ասում են պարզ չի, պարզ, լսեք, ուղերձը նախ առաջին հերթին, մի վարկյան, թողեք հարցին պատասխանեմ, հետո դու անջան կտաս հարցը։ Ուղերձի առաջին հիմնական նպատակը ազգային ժողովի քաղաքական դիրքորոշման արտահայտումն է։ Չէ, եթե չի արտահայտում, այսինքն եթե ԿՊ-ն իր ամբողջականության մեջ, հա, չի կարողանում նույնիսկ այս նվազագույն խնդիրը լուծել։ Լսեք, ի՞նչ ժամանակ շահելու։ Ինչ ժամանակ, այսինքն եթե որ ազգային ժողովի խմբակցությունները առաջարկություն են անում, դա ժամանակ շահելու ձև է։ Տեսեք, մի րոպե։ Արտահերտիստեր ինչքան որ նախաձեռնվել է, չի ընդունվել իշխանության կողմից։ Մի րոպե, ժողովուրդ, մի խառնեք իրար մի քանի բան։ Սա շատ հստակ նաև գնահատական է, որ անգամ նույնիսկ քաղաքական մեծամասնություն կոչված խմբակը պատրաստ չէ նույնիսկ իրենց իսկ ընդունած ծրագիրը, որը հակասում է իրենց գործողություններին, նույնիսկ ընդունակ չեն այս մարդիկ այս ծրագիրը փոփոխության ենթարկել, հա, սա նաև եւս մի բացահայտում է ժողովրդի համար, որ այս մարդիկ ունակ չեն, երբ որ չես ասում է իշխանությունը տուր ինձ, ընդամենը ասում ես եղբայր, քո գրած ծրագիրը չի բռնում քո արածի հետ, գոնե գնա փոփոխություն արա, համապատասխան, նույնիսկ եթե իրենք սրան համաձայն չեն, սա են փորձում խեղաթյուրել ու կեղծել։ Իմպիչմենտի դեպքում այս մարդիկ, որ դու ասում ես, այ հիմա իշխանությունը փոխանցի ժամանակավոր կառավարությանը, իրենք ունակ են այդքան գիտակցություն ունեն, որ գնան այդ գործողությանը, սա նաև ստուգող, եթե ուզում եք իմանաք, սա նաև ստուգողական եւ արցանագրող փաստ է։ Հիմա ասենք իմպիչմենտին, իմպիչմենտի համար բազմից ասվել է, որ երկու խմբակցությունների այսօրվա առկա 35 պատգամավորների մասով խնդիր չունենք մենք։ Նախաձեռնությունը իրականացնելու համար երեք ես կարդացի նաև Իշխան Զաքարյանի հայտարարությունն էլ։ Իշխան Զաքարյանի հայտարարությունն է, որ գնացեք, հա, 53 ձայն հավաքեք, այսինքն նա ի՞նչ է ասում, ասում է գնացեք ԿՊ-ից էլ 18 ձայն բերեք, համարեք ես կմիանամ ձեզ։ Սա ի՞նչ է նշանակում։ Չէ, սա ի՞նչ է նշանակում։ Երևի թե պարոն Զաքարյանը պիտի, սա նշանակում է, պարոն Զաքարյանը ինքը պիտի բացատրի հիմա, 36 ստորագրության տակ ինքը դնում է իր այս երկու։ Իմ, չէ, տեսեք, իմ գնահատմամբ Իշխան Զաքարյանը ասացը հետևյալն է, որ եթե հանրային ճնշման ներքո կամ բանակցությունների միջոցով դուք կարողանաք ապահովել ԿՊ-ից որոշակի հատվացի փոխոնցում, այդ հարցը ես խնդրում եմ կտակ Իշխան Զաքարյանին։ Իմ գնահատմամբ հետևյալն է։ Դե հիմա ես շփվում եմ այստեղ։ Ես այսօր չեմ տեսել։ Հա, բայց մի շեղեք միտքես, որովհետև ես իմպիչմենտի արդյունավետ ընթացքի համար, լսեք, կարողա թողեք ավարտեմ պատասխանը։ Միանգամից եզրակացնում եմ։ Եթե թվաբանություն ենք անում, Փայլակ ջան, անենք թվաբանություն։ Լսեք, եթե դուք ասում եք process արեք, հանուն process-ի, ոչ թե արդյունքի, դա այլ բան է։ Հա, այլ բան է, կարանք դնենք 35-ը ստորագրենք, ելնենք ասենք, դե Իշխան Զաքարյան, դե արի դու էլ ստորագրի, կգա կամ չգա, չգիտեմ, ու կասենք մենք մեր գործն ավարտված համարեցինք, դա է ձեր ուզածը։ Լսեք ուրեմն, դե ուրեմն լսեք։ Անջան, մոտեցի, նորմալ հարցը դու բան հասկանամ, բայց ավարտեմ ես հատվածը նոր։ Իմպիչմենտի գործընթացի մասով բազմից ասել ենք մենք, որ այո, իմպիչմենտի գործընթացը իր տրամաբանական ավարտին պետք է հասնի արդյունքի կանխատեսելի սպասումով, այն է Նիկոլ Փաշինյանի հեռացումը, հա,
Դա նշանակում է առնվազն հանրային այնպիսի ճնշում, որ կարողանանք մենք գոնե մոտավոր, չեմ ասում 100%-ով, բայց ինչ որ տոկոսային հարաբերակցությամբ ունենանք ԿՊ-ական շրջանակից որոշակի հատված, որ հակված է գործողությանը միանալու։ Այս պայդրությամբ ես չեմ կարող արցանագրել այդ իրավիճակը, որ գոնե այս պահին հանրային ճնշում դուք տեսնում եք, որ կա։ Հանրային ճնշումը բավարար է, ոչ։ Ոչ, ոչ, բավարար չէ։ Իմ գնահատմամբ բավարար չէ։ Հիմա անջան, կգաս մանդատը տամ քեզ, դու արի իմ տեղը կաննի ու խոսի։ Իմ խոսքի մեջ տենց եզրակացության եկաք դու։ Իմ խոսքի մեջ տենց եզրակացություն, այսինքն երբ որ ես ասում եմ, հա շատ բավարար է, այդպես է գնահատում։ Բանչի չեղա, բանչի քպեից որևէ պատգամավոր չփոկվեց։ Ո՞վ է ասում, ես ասեցի փոկվում են։ Ես ասեցի փոկվում են, անի ջան։ Ես հիմա, դուք հիմա իմ հետ եք խոսում, չէ՞։ Դուք էլ ԿՊ-ի այն բաներ նման մի ասեք, էլի ասենք շարժման շրջանակներում մեկը մի բան է հայտարարում, ելում վերագրում են, ասում են, դուք սենց բան ասեցիք։ Ասենք Կարա Էդգար Ղազարյանը մի անհասկանալի ձևակերպում տա, ասի, այ տեսեք, շարժման ժամանակ շարժումը այսպիսի բան է պահանջում։ Ախր լսեք, այս շարժման առավելությունը գիտեք որն է, որ բացարձակ ժողովրդավարական շարժում է։ Լավ, հիմա ի՞նչ է կարաճարվում։ Տեսեք, ես պետք է արվի։ Չէ հասնել հաջողություն։ Խորտանի միջոցով հնարավոր չէ հասնել որևէ հաջողություն։ Այդ դեպքում կարող է մանդատների վայր դնելու գործընթացը ձեռնարկվի։ Շատ պարզ, ես բացատրեցի ուղերձի տրամաբանական բանը, դուք հիմա ընկել եք ԿՊ-ական որոշ շրջանակների հայտարարության գծի մեջ ու ձևակերպում եք հետևյալ եւ նաեւ դրսից շատերի ձևակերպման մեջ, որ ի՞նչ է տալիս այս ուղերձը։ Ես ասեցի, ուղերձը առաջին հերթին կարևոր չափման միավոր է, չափանիշ է, որ ժողովուրդ, տեսեք, այս մարդիկ նույնիսկ իրանց իսկ բերանով խոստովանած, որ չեն իրականացնում իրանց ծրագիրը, իրականացնում են այլ ծրագիր, նույնիսկ իրանք պատրաստ չեն այդ ծրագիրը համապատասխանեցնել իրանց գործողություններին, չենք ասում, է իշխանություն տվեք մեզ, ես է դեպքը չի, չէ, երբ որ մենք առաջադրում ենք իմպիչմենթ, նշանակում է մենք առաջադրում ենք մեր վարչապետի հետնացույին։ Այդ ժամանակ իրենք կարող էին ասել, այ իշխանություն են ուզում, բայց հիմա առաջին կարևոր քայլը էս ուղերձի, հետևյալն ասում ենք, ինքներդ գնացեք, փոփոխություն առաջարկեք։